Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում ապրիլի 14-ին Սիսիանում կազմակերպվեց այս տարվա առաջին համապետական շաբաթօրյակը։ Աշխատանքային առաջին ցուցումները տվեց համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը։ Քաղաքի մաքրման աշխատանքներն արդյունավետ իրականացնելու նպատակով համայնքապետարանում մի շարք նախապատրաստական աշխատանքներ են իրականացվել։ Կատարվել են շրջայցեր, ընտրվել են առավել աղտոտված վայրերը, ստեղծվել են աշխատանքային խմբեր, որոնք շաբաթօրյակի ժամանակ համայնքի ղեկավարի գլխավոր հավորությամբ հետևում և կանոնակարգում էին քաղաքում ընթացող սալմաքրման աշխատանքները։ Հատուկ ուշադրության կենտրոնում միջհամայնքային ճանապարհների մաքրումն ու աղբի հեռացումն էր։ Այս պահին կատարվում է համայնքների Աշոտավան, Սալվար, Թասիկ գյուղերի ճանապարհի մաքրումը, որը աղբի տարիներ շարունակ կուտակված ա եղել, այսօր աղբահանություն ենք կատարում, մաքրում ենք։ Մինչև հիմա եթե մենք կատարում ենք Մենակսյան քաղաքի աղբահանությունը, հիմա կատարում ենք ամբողջ համայնքների աղբահանությունը։ Հիդրոշինարարների այգին վերջերս դարձել է մեր քաղաքի ամենամարդաշատ վայրերից մեկը։ Պատճառը նորակառույց խաղահրապարակն է։ Շրջակա տարածքի բարեկարգումն իրականացվում է համայնքապետարանի կողմից, իսկ Սիսիանի թիվ 2 հիմնական դպրոցի աշակերտների World Vision կազմակերպության Impact ակումբի երեխաների շնորհիվ այգին մաքրվեց կենցաղային աղբից։ Երեխաները գիտակցում են, իրենց խաղահրապարակն ու այգին պետք է մաքուր պահել։ Եկել ենք այգի մաքրում ենք, որ մաքուր լինի խաղանք։ Մենք այսօր եկել ենք մեր այգի, մաքրում ենք, որովհետև այսօր շաբաթօրյակ է, մենք պետք է մաքրենք և պահպանենք մեր բնությունը, պետք է չաղտոտենք մեր շրջապատը, որովհետև եթե աղտոտենք մեր շրջապատը, այդպես չի լինի, մարդիկ կհայտնվեն շատ վատ վիճակում։ Մենք այսօր մաքրում ենք, որ մեր շրջապատը մաքուր լինի։ Փոքրիկ Նարեն օրինակ էր ծառայում բնակիչների համար, մայրիկին էր օգնում, սակայն ապարդյուն, նրա օրինակը այդպես էլ վարակիչ չդարձավ, բնակիչներից շատերը նախընտրեցին շաբաթօրյակին հետևել հեռվից։ Մենք մեր Impact ակումբով նույնպես որոշել ենք մասնակցել համապետական շաբաթօրյակին և ուզում ենք մեր օրինակով օրինակ ծառայել մյուսներին, որպեսզի բոլորս հավաքվենք և մաքուր պահենք մեր շրջապատը։ Ինչու հենց էս այգում։ Դե որովհետև քանի որ այդ խաղահրապարակից օգտվում են ավելի շատ երեխաները, երեխաների համար էլ կարևոր է հիգենան, դրա համար մաքուր պահելով ավելի կշատանան այդպիսի վայրերը ու երեխաներն էլ շատ կունենան վայրեր խաղալու համար։ Վերջին օրերին այստեղ կառուցվել է խաղահրապարակ և շատ կարևոր է, որ այն մենք պահենք և այդպես փոխանցվի հաջորդ սերունդներին։ Համապետական առաջին շաբաթօրյակին ակտիվ մասնակցություն ունեցան մարզային և համայնքային կազմակերպությունները, տնտեսվարող սուբյեկտները, կրթական հաստատությունները, մասնավոր ընկերությունները, հասարակական կազմակերպությունները և իհարկե քաղաքում տեղակայված զորամասի զինծառայողները։ Ճամփեզրերին կուտակված աղբը անմիջապես հավաքվում և հեռացվում էր։ Շաբաթօրյակի շրջանակներում սալմաքրման աշխատանքներ են իրականացվել Սիսիանի համայնքի բոլոր բնակավայրերում։